սպորտի միջակայքը այսօր շատ ահավոր է, որովհետև այսօր ավելի շատ իրանց գովազդելու համար կարան ամեն ինչի վրա փող ծախսեն, բայց սպորտի զարգացման համար այդքան փող չունեն, որ ծախսեն, որովհետև հենց նոր իմ հետ կատարված դեպքի մասին եմ ուզում պատմեմ, ինձ հրավիրել են ամսի 23-ին Կազան քաղաք, այնտեղ աշխարհի չեմպիոն կա Այրատ Խամատով, ի անվան տուրնիր է կայանալու, ինձ էլ հրավիրել է տղայիս հետ, որ դի այդ մրցաշարին, ի անվան մրցաշարին մասնակցենք, որպես բան, հա, հա, տղայիս վերջերս եմ համոզել ֆուտբոլից անել, բուջուր տղայիս բռնցքամարտի ֆուտբոլից էլ քիչ եթե հնարավոր լինի կպատմեմ, մի խոսքով սպորտկոմիտեին հետ պետ չի, որ ասենք մարզիկին օգնեն գնա այդ մրցումներին, բանը երկու հատ էլ ֆեդերացիա ունենք, բռնցքամարտը մթում մի հատ քիչ էր, երկրորդն էլ ավելացե, բայց իրանց էլ հետաքրքիր չի, որ այդ տոմսի ծախսերը հոգան, ստիպված լավ է մեր այդ աշխատանքային հերթապոխի նախագահ Մերաբյան Արայիկը այդ ֆինանսները տոմսի ճարեց, ամեն ինչ արեց, որ մենք գնանք այդ մրցաշարին մասնակցենք։ Ուզում եմ ասեմ, սպորտը այնքան այսօր ծանր վիճակում է, որ կարան իրանց գովազդելու համար, իրանց գովազդելու համար իրանք ամեն ծախսանեն, բայց մարզիկին աճացնելու, սպորտը զարգացնելու համար ֆինանսներ չկա, որ այդ սպորտով ուղարկեն երեխեքի մրցումների բանան։ Ես այնօրը մենակ լսում էի նախկին ֆուտբոլի ֆեդերացիայի այդ նախագահի հարցազրույցը, ես զարմացած եմ մնացել, որ այդքան ֆինանսներ մարդիկ պատրաստ են ֆուտբոլի համար ծախսելու, բայց Ռուբեն Հարությունյանի մասին եք ասում։ Հա, Ռուբեն, դե պետք է կարա մեկը հերքի, որ ասենք տես ծախսեր են անում, ես օրինակ շատ գիտեք ինչ նեղված եմ, որ այն գոնե ճանաչված մարզիկները, որ ազգ են ներկայացրել, երկիր են ներկայացրել, միգուցե այն ժամանակ մի հատ երկիր է եղել Սովետական Միություն ու բանը, բայց հայ ազգի ներկայացուցիչ չեն եղել, իրանք մրցումներ են գնացել, մեր ազգին մեծ արեբան արե, բայց այսօր ասենք այն վիճակում են, որ ասենք հիվանդես, եթե ջեբդ փող չկա, կարաս մեռնես, այս վերջերս մի ամիս առաջ էր դեպք պատահեց, Ալբերտ Նիկոլյան ունեինք Եվրոպայի չեմպիոն, ինսուլտ էր ստացել, որ ֆինանսներ չէր իմանում ուր է Թարիչյանը, լավ էր գոնե այն Սամվել Ալեքսանդրյան հիվանդանոց է բացել, տարան գնացինք, վերջը ես խի պետք է մոտիկանակյան խնդրենք, որ անվճար դու բանարայի, պետք է դի սպորտի ղեկավարությունը, սպորտ կոմիտեն, օլիմպիական կոմիտեն, մի հատ գիտեք ինչ, նախկին մարզիկների համար մի հատ հիվանդանոց բաս սարքի, որ էկուց մյուսօր ասենք մեծ մարզիկները, որյանց կարիերան ավարտում են, հնարավոր չի, որ մեծ մարզիկ լինելով մի վնասված, մի տեղը հիվանդություն չունենաս, դու որ կարողանաս գնաս, այդքը սպորտմենի համար հիվանդանոցը նախատեսված, կո բուժումները ստանաս, ու սենց հիմա հիմար վիճակում ենք, հիմա տեսեք, ես պետք է իմ երեխային տանեմ սպորտկոմիտե, ֆեդերացիայի ես չեմ անում, գոյություն ունի թե չունի, որովհետև ես պետք է իմ երեխային տանեմ մրցաշարի մասնակցի, բայց ընգի դու տոմսը ճարի, դու ֆինանս ճարի, որ տանես։ Ինչ որ կապում եք այսօրվա նախարարի, չգիտեմ, դրանով զբաղվող։ Չէ, ես չեմ էլ ճանաչում, իհարկե երևի ինչ չեմ ճանաչում, որովհետև ես չեմ հասկանում, օրինակ լսում եմ Ռուբեն Հայրապետյանի հետ
մամուլի ասուլիսը, հարցազրույցը բան, զարմացած էին մնացել, որ տենց ասենք ֆուտբոլիստերին չարտեր էին ռեսով կարամարցումների ուղարկի, դու եսին բաներ, հետո երևի հիշվեց։ Մեծ գումարներ տաղան։ Մի խաղ հաղթելուց, ոչ թե մրցաշար հաղթելուց, տենց գումարներ տա, հետո երևի հիշում եք, որ Իտալիայի հետ, երևի հիշում եք, որ Իտալիայի հետ ու Թուրքիայի հետ պետք է խաղեր ունենալ, դաշտեր չէր գտնվում, որ եթե մեր դաշտերը չհամապատասխանեին, դե մի հատ տենց գերազանց մարզադաշտ ունենք, այն էլ որ այսօր չեմ մանա, վետերոկի անմանվե, ինչի անմանվե, բայց եկան FIFA-ից ստուգեցին, հնարավորություն տվեցին. Ես կարծում եմ, որ այդ ֆեդերացիան այդ փողերը դրեց, որ այդ ռազդիվալկի կբաները սաղ սարկվի, հանդերձարանները բաները սաղ տեղը տեղին ընդնի, որ գան հնարավորություն տան խաղալու։ Ես պատկերացնում եմ այդ ինչ մեծ գումարների հետ է։ Աշոտ Աղաբաբյանն էլ խոսեց, չգիտեմ, լսեցիք թե չէ։ Հա, ես այդ Աղաբաբյանի ելույթը տեսել եմ, Ղուշյանը Ղուշյանի հետ բան, բայց ես գիտեք ինչ, հիմա ոնց որ ես եմ մարզվել ժամանակին, այդ ձևի էլ արդյունքների եմ հասել, ես այդ ձևի էլ հիմա աշխատում եմ իմ աշակերտներին մարզեմ, ու ես միշտ Հրազդան ստադիոն այն ժամանակները գնում էի, բանում վազում էի, իդեք ինքան ցավալի էր, աշակերտներից հավաքի գնացել էի ստադիոն, որ վազեինք, պարապունք անցկացնեինք, ինձ այդ ախրանայից էին, ինչ էին մոտիկացան, բա սպասեք հիմա մատուցողի կանչենք, ասի մատուցողին եսպես չի կանչել, մենք ուզում ենք մտնենք մարզադաշտում, այդ կողքերը վազենք, բան, չէ, չես տենում, տաբլոյի վրա ինչքեն աստերա գրած, բանա, ստեղ եթե չեք եկե ուտել խմելու, թողեք գնացեք, չեք թողում մտնել։ Ուզում եք ասեք վերացել էր վետերոգիա։ Դե նման էր տենց, երևի եթե վետերոգ հլել լավ է, ես իմ, գիտեք ինչ, եթե մարզիկ իրանք չունի մտնի մարզադաշտում զբաղվելու բան, դա վետերոգ չէ, ես իմ ինչի ա նման, բան, հետո կներեք, էլի, հետո գիտեք ինչ, մարդիկ հավի հիշողություն երևի ունեն, են նվագախմբան են, 0199-ի մեջ է, որ ասում է, ես հավ չեմ, որ ընգնեմ ավտոյի տակ, հիմա էլ, ես երևի հավի հիշողություն ունեն, ինչ ունեն, որ մոռացել են, որ ժամանակին մարդիկ ոչ մի բան չանելով, եկան տիրացան, ես մի Հրազդան ստադիոնին նայում եմ, ափսոսս գալիս է, որ ասենք ընդ մենակ առևտրականներ իրանք ունեն, լինեն այդ շրջակայքը, մենակ առևտրական պտի լինես, դե առև բիզնեսմեն են հիմա կոչվում, բայց առաջ դրանք սպեկուլյանտներ էին, որ մեկից մի բան էին վերցնում, մյուսի վրա ծախում, դրա համար բռնում, դատվում էլ էին, հիմա մենակ այդ սպեկուլյանտները իրանք ունեն ընդ ազատ շրջեն, մեկ էլ ես իմ ուտող խմողները, ընդ ցավ եմ ապրում, որ այսօր մենակ իրանց գովազդի, իրանց ռեկլամի համար մարդիկ պատրաստ են ես իմ ինչ փողեր ծախսեն, բայց ասենք սպորտի համար ես ուղղակի զարմացած էի մնացել, որ Ռուբոն տես ծախսեր անում, թե հնարավորություն իրան հաղորդեք, եթե ինքը տենց սպորտին նվիրյալա, հիմա ֆուտբոլը թողի միան, որովհետև իմ երկու որդիս էլ ֆուտբոլով են զբաղվել, դե թողում էի, որ զբաղվեն, բայց հետո որ հասկացա, արդեն դեմ մեծի համար ուշը, որ ֆուտբոլում ոնց որ հետևից են պատմուշկա տալիս, մայգից են քաշում, տրուսիկից են բռնվում, բանանում, հետո հասկացա, որ չէ, գոնե պուճուրիս համոզեցի, ստիպելով բերեցի ու կարակ իա մարզից չէր պուճուրիս հետաքրվեք, շատ գերազանց ֆուտբոլեր խաղում, բայց հասկացա, որ ֆուտբոլում անաղոհացները ավելի շատ կան, քան թե ասենք մյուս մարզաձևերում, դրա համար ես ռուբոյի հետ տենց մտերիմ չեմ, եթե հնարավորություն կա լրագրողները, բայց իրանք կողնե՞ որ ինքը կա ֆեդերացիա ղեկավարի, այսօր իշխանապետություն է եղել, թող ֆեդերացիա չղեկավարի, թող գա մեր աշխատանքային ռեզերվներում, հո այդ որ
տենց փողեր է ծախսում ֆուտբոլի վրա, դրա 100-րդականը, տեսեք ինչ եմ ասում, 100-րդականը բրծկամարտի վրա ծախսի, համ մեր տրդրոզեշի բրծկամարտը կզարգանա, համ էլ ես չեմ կարծում, որ իրան չեմ պարավանի մեր բրծկամարտիկները, ես որ թե հնարավորություն ունի լրագրողներին կխնդրեի հաղորդեին իրան, գա ինքը տենց իա այդ ծախսերի, այդ միլիոններով ծախսերի 100-րդականը բրծկամարտի վրա ծախսի, ամեն ինչ իա տեղական գնի։ Ավարտված այդ մրցաշարից հետո նաև ֆեդերացիայի անցկացրած Հայաստանի արժանապատվությունից հետո առաջևում երկու օլիմպիական վարկանիշային մրցաշարեր ու այս հարցը ինչպես է լուծվել ուսուցես։ Ըստ ինձ ժամանակը կգա, դուք կտեսնեք, ես կարծում եմ, որ ես պարակտումներն էլ, որ արհեստական մցրել են մի ֆեդերացիա, երկրորդ ֆեդերացիա, բան, դրանք լավ անդրադարձ չեն ունենալու մեր բրծկամարտի վրա։ Չէ, օլիմպիական խաղերը, որ ձախողելու ենք բրծկամարտում, դա միանշանակ է, դե վարկանիշն էլ, գիտեք ոնց, հիմա կներեք էլի, սենց մի հատ արդարացություն կա էլի, հիմա Շաշի Բախտով հնարավոր է էլի վարկանիշ մնա ձեռք բերել, բայց եթե պետք է տուրիստի կարգավիճակով գնանք օլիմպիադա, ավելի լավ է չգնանք։ Մենք հետևեցիք այդ մրցաշարի մենամարտերին, ինչ գնա դա կարող է։ Հետևում է շատ, ասենք, կազմակերպած էր, դրսից էլ կանչել էին, մի երկու հատ եսի մի քանի հոգի դրսից մտում դատավորներ են կանչել, բայց նրանք իրանց կյանքում ես նրանց ոչ բրծկամարտի ասպարեզում եմ տեսել, ոչ է դատավորական ասպարեզում, դե հիմա նստում են, նայում են, հիմա դուք էլ կարա գաք նստեք ձեր հավեսով, մեկը ձեր մոտի կլինի դրան հաջողություն տակ, բայց դե հիմա լավ է, որ մրցում է կազմակերպվել, բան արե, ինչքան շատ մրցում լինի, այդքան աճ տեղի կունենա բան, բայց դե հիմա գիտեք ոնց, այնտեղ հենց մենամարտերին, ես երևի այն սովետի ժամանակաշրջաններին եմ մնացել, ես այնտեղ մի հատ կարգին բրծկամարտ չտեսա, դա հիմա իմ կարծիքն է, բայց կարող է այսօր շատ ծակ պրոֆեսորներ կան, որ բրծկամարտը շատ լավ են պատկերացնում, իրանց կարծիքով էլ կարող է շատ հզոր բրծկամարտիկներ ունենք, դե հիմա ժամանակը կգա, դուք էլ կտեսնեք, ես էլ կտեսնեմ։ Պարոն Հակոբյան, չգիտեմ անդրադարձակ թե չէ, այնպես ասած, ֆուտբոլի ֆեդերացիայի ներկայությունները, այսինքն արդեն պարզվել է դեկտեմբերի 23-ին ով է լինելու, ինչ կասեք այս մասով, ասում են ակնհայտ այսպիսի կարծիքը, որ այս դրությունը շատ ավելի հետաքրքիր հիմա դարձա, ավելի քաղաքական ենթատեքստ կա, կան խորհրդարանական ընտրություններ կամ նմանատիպի, ես հետևում եմ գործընթացին, փոխադարձ մեղադրանքը։ Ոնց կարող է չհետևեմ, որ ես իմ առաջի սիրած մարզաձևը էդի ֆուտբոլն է եղել, հետո մնացածա, բայց ես կարծում եմ, գիտեք ինչ, այդ եթե մի մարդ գործով մի բան ապացուցել է, օրինակ այն անուն կներեք էլի, անուն ազգանունը չեմ հիշում, այդ լորու թիմը տենում եք, այսօր լորին ինչքան ժամանակ էր թիմ չուներ, ես երկու տարվա մեջ ոնց երևաց, եթե մի մարդ իա գործով կարում է ցույց տա, առաջ բերի այդ ֆուտբոլը, որ ժամանակին լորին երկար ժամանակ էր ֆուտբոլ չուներ, հիմա արդեն առաջի երկրորդ տեղերում է բանանում, մարդիկ երևում է իրանց աշխատանքը, ես կարծում եմ այդ աշխատած մարդը, որ արդյունք ցուցադրվի, բան արա այդպես մարդիկ, հետո գիտեք ինչ, ես ցավ եմ ապրում, որ մարդիկ կան թիմեր են ստեղծել, 20 խաղից 25 խաղը պարտվում են ու եկել են, ասում են մենք ենք ուզում ֆուտբոլը զարգացնենք, մենք ենք ուզում սենս լինի, ես որ մի քիչ այդ ֆուտբոլի հետ շատ եմ շփվելուց եղել հանուն երեխաներից, լավագույնը ես փոճուրիս ճիշտ ժամանակին ֆուտբոլից անեցի, ես տեսել եմ ընդ ինչ
մարտիկ են էլի ամեն մեկը որ գիտեք ինչ ֆուտբոլի մարզի չէ չե գրուպայի ֆուտբոլի մարզի չէ Զիդանի նման հանճարեղ ֆուտբոլիստին քննադատում է բանանը մտես մարտիկ էսօր եկել են մտածում են որ կարանք մենք ֆուտբոլում մի բան անենք երևի այնտեղ լվացկատունը շատ ուժեղ է ֆուտբոլի այդ ֆինանսական լվացկատան հետ Լվացկատունը շատ ուժեղ աշխատում, մտածում եմ մարդիկ կան, մենք մի բան անենք, ուղղակի եմ ասում, ես զարմացած եմ մնացել, որ ասենք ֆուտբոլի վրա նախկին ֆեդերացիայի նախագահան տենց փողեր է ծախսել ու այսօր ֆուտբոլիստներից մեկը չի ելում ասի։ Գիտեք ինչ ժամանակին, որ մեր ոտը ցավացել է, մեր թևն է ցավացել բան, մեզի ուղարկել են թե Գերմանիա, թե ես իմ ինչ արտասահմաններ, որ բուժվենք։ Այսօր բռնցքամարտիկի ոտը ջարդվի, գլուխը ջարդվի, հունքը ճղվի, բանանի կամ մի բան, մենք պետք է գնանք ընգնենք դռնե դուր, խնդրենք ով մեզ կոգնի, որ մի հատ բժիշկ անվճար մեզի ստուգի։ Ես որքան տեղեկ եմ ձեզ և ձեր տղային հրավիրը միջազգային մրցաշարի, բայց դա դեռևս նախարարության կողմից չի ֆինանսավորվում, ինչն է պատճառը։ Այդի պետք է նախարարությանը, ես հնարավորություն չունեմ նախարարություն գնալու, որովհետև մի ժամանակ էր այդ սպորտ կոմիտեն մեր համար մեր երկրորդ տունն էր, ոնց ուզում էինք, հիմա այնտեղ ոստիկանը կայնած, ոստիկանն էլ հազար միջև չհարցաքննի, ուր ես գնում, ինչ ես անում, դրա համար էլ ոչ էլ ուզում եմ մտնեմ այդ սպորտ կոմիտեն ու հիմա էլի ես նշեցի, որ շնորհակալություն մեր աշխատանքային հերթափոխի ղեկավարին Արայիկ Միրաբյանին, որ ինքը այդ հնարավորությունը ստեղծեց, որ ես իմ տղայի հետ ամսի 23-ին մեկնեմ այդ մրցաշարին։ Այսքան նախարարության աշխատանքը ընդհանրապես չեմ տեսնում, որովհետև եթե նախարարությունը մտահոգված լիներ, նախ պետք է մի հատ ասենք այն նախկին մարզիկներին մի հատ հավաքել, տեսնել ով ինչ դարդ ու ցավ ունի, ում ինչով կարա օգտակար լինի, ով ինչով կարա մեր սպորտին օգտակար լինի։ Ես ինձ որ ոչ նախարարության հետ էս երևի 1000 տարի է, ասենքս իմ սպորտը արտիվ սպորտից դուրս գալուց հետո ես նախարարության հետ ոչ շփվել եմ, ոչ էլ իհարկե ցանկացել ինձ հետ հանդիպել։ Դրա համար էլ ես նախարարություն չեմ պատկերացնում, ունենք թե չունենք։ Դավիթ, ես նկատի ունեմ, ինչ եք կարծում Տոկիո օլիմպիական խաղերում քանի մեդալ, ոսկե մեդալ կունենաք, որ կարելի է։ Ինձ ցանկությունն է, որ մի եթե մի 50-ը չունենանք, գոնե մի 10-ը ունենանք, բայց ցանկությունը դա մի բան է, իրականացնելը դա մի ուրիշ բան է, ժամանակը կտեսնենք էլի ինչ կկատարվի։ Երկու փոփոխություններ են եղել, մի քանի նախադասության խնդրի, ինչպես եք տեսնում այս փոփոխությունները։ Քաղաքական փոփոխությունների մասին է խոսքը։ Հա, ես երկրում փոփոխություններ չեմ տեսել, այս հարգելի լրագրողներ, դուք ձեր կյանքում ինչ որ փոփոխություն տեսել եք, փոփոխություն ես մենակ տեսել եմ բանը այսօրվա ղեկավարների մեջ, որ երեք չգիտեմ որտեղ են ու կյանքում էլ ազգի համար մի բան չեն արել, այսօր լեզվով լավ ճռցնում են, մտոն իրանք են ազգի միակները, որ կարան ազգին ոտքի կանգնացնեն, ազգի անունից խոսում են, բայց ազգի համար ոչ մի բան չեն արել ու այսօր էլ ես մի առաջարկություն էլ ունեմ, այսօրվա մեր վարչապետը իր կնոջ հետ, որ ասենք ասում էր հեծանի ով մանեկեք բան, այ իրանց մեր փոփոխություններ եղել է, համ հագուստն են փոխել, համ ամենաթանկ մեքենաներից են պատվիրում բերեն, դե հիմա եթե դու ժողովրդի ծոցից ես ելել ու հաղորդում էր, չէ հրա, ես իա ելույթներում ասում էր հրապարակում, որ դուք պետք է որոշեք ով ոնց պետք է լինի, մենք ենք որոշել, որ
կես միլիոնանոց տազա ավտոներ բերես, քո համար տազա սամալյոտներ առնես, հետո գիտեք ինչ, իմ համար մի քիչ կներեք էլի, որ ես խտրականություն եմ դնում, ես հին ավանդական հայկական հոգով եմ զարգացած, կին իրավունք չունի մարդու ձեռքից բռնած, մանտա տեսարժան վայրերով, այլ ամուսինը կարա կնոջ ձեռքից բռնած, բանը այդ տեսարժան վայրերը ցույց տա, ոչ թե կինը հետո էլ, որ հարցնում ես, բա այդ ոնց է, տենց շատ են կարոտում, բա այն անոր սալի վերջարների մեջ լավ ասում, չէ մի անգամ ասել եմ, պոմնի այդ ձեց եղ, բա երեխաներին թողալ ու մարդուկի տեսակ, հետո ինչ այդ ծախսը մեկա լինելու է, այն տեսարժան վայրերով, բան, հետո գիտեք ինչ, մեր ես սովետական միությունը գիտեք ինչի փլուզվեց. Պաճառը էներ, որ գիտեք ինչ, գյուղացի լինելը պատվաբեր բանը, գեղացու հոգի ունենալն ամոթ բան։ Այս սովետական միությունը փլուզվեց շատ նրա համար, որ գեղացքի ձեռը պասպորտ տվին, անձնագիր տվին, ու այսօր էլ նայեք, ես կյանքում չտեսները այսօր ամերիկաներով, դու ես իմ աշխարհ-աշխարհ ման են գալիս ու գալիս են, ու ոչ թե իրանց հաշվին, այլ մեզ նման հարկատուների հաշվին, պետության փողերով, իրանք գուլյատների մեջ են, ու մեզ էլ պատմում են ես երկրում, ես տեսանք, ենի սենց էր սրայիտ հանդիպեցին գնեց, թող եթե եկել են ժողովրդի ծոցից է լաց ու հաղորդում էին, որ ժողովրդը պտի որոշի մենք ոնց անենք, ես էլ ժողովրդի մի մասնիկ, ես ազգի, ես կարծում եմ, որ ես մեր ազգին էլ ես մի փոքր ներկայացրել եմ, թո մի հատ մեզանից հարցնեն, իրանք իրավունքում են, տենց գուլյատներ էլ են, իլակչի կներեք էլի, ես դերասանուհին, մեր քաղաքիս գլուխը, որ ամենակնոջ ուժեղ դեր կատարողներ, չէ, դուք երևի շատ եք նայել, ու այսօր նստած միկրոֆոնը հանջատեք, դու սենց հարատուն են ցարախը այն երույի, դուք ու կյանքում, բացի հայքը, բացի կնոջը կարգին մարմնավորելուց, ուրիշ բան արել ես, հիմա եկել ես, մեզ սպորտսմեներիս ասում են, սպորտսմեն ինչ գործ ունի, բանը ես քաղաքականությունից ընդհանրապես չեմ հասկանում, դուք իմացեք, որ ես քաղաքականությունից շատ հեռու եմ, ես ինչ-ին մաշկերը տեսնում ա, ես այսօր շատ մարդկանց նման ակաժներով չեմ տեսնում, որովհետև այսօր մարդկանց 99%-ը ինչ լսում ա, դա էլ սկսում ա աչքի դեմը պատկերացնել, ես աչքերով տեսնում եմ, ակաժներով լսում եմ, ու այսօր այն մարդիկ, որ ժամանակին սենց ովքեր են եղել, այսօր եկել են աթոռներին նստել են ու բան էլի մտածում են, թե իրանք են որքան, բայց առանց հասկանալու, որ այսօր աթոռն ա իրանց տակը, բանը կարող աթոռի ոտը մնա տակները։